իրան ապրիլի 5-ին ընթառաջ համանդրական փոփոխությունների հանրակրթային ընթառաջ, եթե արդեն հարցրել եք շփվել հասարակության մարդկանց հետ, ինչ եք ստացել, ինչպես է նրանց դրամատրվածությունը։ Այնքան չեմ ասել շփվել, որքան որ կուզեի, և ուրախ եմ, որ այս առիթը նաև ունենք հանրության մեր քաղաքացիներ շփվելու։ Ընդհանուր առմամբ կարծում եմ 2-3 դրամատրություն կա։ Առաջինը աջակցումն է, աջակցություն, որ հիմնված է անցած տարիների ընթացքում գրանցված ձեռքբերումների վրա և լավատեսություն առապագան և վստահությունը, որ Հայաստանը ճիշտ ուղղությամբ շարժում և Հայաստանի փոփոխությունները, թեկուզ և առանձին ուղղությունը միգուցե դանդաղ, բայց գրում են ճիշտ ուղղությամբ։ Երկրորդ տեսակետը դա մարդկանց են խումն է, որը վստահ չի, թե ինչ է դրա անհրաժեշտությունը, այսինքն ստերության խնդրին ծանոթ են, բայց կարծում են, որ հնարավոր էր թնջուկը լուծել այլ ճանապարհով, քան հանրաքվեներ։ Իրավունք ու գոյություն ունենալու իրավունք ունեցող տեսակետ է, բայց չեմ կարծում, որ հիմնավոր է, և կարծում եմ մարդկանց հետ պետք է աշխատենք, և երրորդը այդ են մարդիկ են, ովքեր մեծ հաշվով ծանոթ չեն խնդրին և ցանկացած հասարակությունում են, ցանկացած երկրում են, կան պասիվ քաղաքացիներ, որոնք քաղաքականությամբ գիտակցաբար կամ առանց գիտակցելու չեն զբաղվում, չեն հետևում։ Հայաստանում այդ մարդկանց թիվը կարծում եմ համեմատաբար ավելի ցածր է, որովհետև քաղաքացին համոզվել է վերջին 2 տարվա ընթացքում, որ իր քայլերը շատ շոշափել է ազդեցություն են ունենում երկրի զարգացման ուղղության վրա, և իր մասնակցությունը խիստ կարևոր է այդ փոփոխությունները բերելու համար։ Հետևաբար կարծում եմ, որ թիրախը պետք է լինի նաև հենց այս խմբին համոզել։ Ընդ որում, այս խումբը շատ բազմատար է, կան մարդիկ, ովքեր կարծում են, որ մեծ հարցով արդեն են փոփոխությունները, որ իրանք ակնկալում էին տեսել են, և արդեն բնականոնով երկիրը զարգանում է, այդ մարդկանց պետք է կարողանանք ցույց տալ, թե որքան կարևոր են այս փոփոխությունները հենց շարունակական փոփոխությունների, համակարգային փոփոխությունների և հատկապես դատական իշխանության առողջացման տեսակետից։ Այսինքն ձեր ընդդիմախոսների այն բարձրաձայնումները, թե մինիմալ 650,000 կվեն հնարավոր է և չկարողանա կյանքի չկոչվեն, հա, դուք նման մտավախություն չունեք։ Ես նման բան չեմ ասել, ես իրականում շատ զգուշ կլինեմ որևէ գնահատական տալու, որովհետև ես մի բան գիտեմ, որ այն մարդիկ, ովքեր վստահաբար խոսում են հասարակական տրամադրությունների մասին հիմնվելով միայն իր շրջապատի հետ ունեցած խոսակցությունով, այդ մարդիկ շատ մեծ հավանականությամբ սխալվում են։ Հետևաբար, երբ որ դուք հարցրեցիք, ես ում հետ ինչ շրջանակն եմ շփվել, ես շփվել եմ իր շրջանակներին, բայց ես հասարակության մեջ այդ համամասնությունը չեմ կարող ասել որքան է, և ես կարծում եմ նաև այն մարդիկ, ովքեր որ տենց վստահ են, որ մասնակցության հետ կապված խնդիր են ունենալու, իրանք հետ պետք է ավելի հիմնավոր հղումներ կատարեն, թե ինչ աղբյուրների ելնելով են այդ ենթադրությունը անում։ Ես մի բան գիտեմ հաստատապես, որ հեղափոխությունից հետո Հայաստանի Հանրապետությունում, անկախ նրանից, թե որ կազմակերպությունն է իրականացրել այդ հարցումը, տեսել եմ, որ տարբեր կազմակերպություններ, կառույցներ և մեթոդաբանությամբ իրականացվող հարցումներում ցույց են տվել, որ հասարակության շատ մեծ չափ և այդ անգամ մեծը համեմատած նաև շատ այլ երկրների հետաքրքրում քաղաքականության, վստահավորի մասնակցությունը կարևոր է, շատ կարևոր է, ցանկացած երկրի համար, որ ակտիվ քաղաքացի լինի, շատ բարձր մակարդակի վրա է, որքան է, որ ԶԼՄ-ները, չգիտեմ, հակառակորդները փորձեն նույն ցեր շպրտել ազգային ժողովի վրա, օրենսդիր մարմինը շատ բարձր մակարդակի վստահության չափ ունի, օրենսդիր մարմնի մասին կարելի է նույնը ասել, այդ դատականը ցավոք սրտի այդպեսին չի, որտեվ դա նայած թե ինչպես են հարցնում դատական համակարգը, սահմանադրական դատարանը, այստեղ կարող եմ ավելացնել ներդատախազությունը, շարունակաբար բավական ցածր մակարդակի վրա է գտնվում վստահության տեսակետից։
Այնպես որ հանրության տրամադրությունները, եթե այս տեսակի չափենք եւ եթե հաշվի առնենք, որ մարդկանց համար ակնհայտ է, պետք է ակնհայտ դառնա, եթե դեռ չէ, որքան կարևոր է իրենց այդ մեկ քվեն դատական իշխանությունը առաջացնելու տեսակետից, ապա մենք աշխատելու դաշտ ունենք։ Ոչինչ տաբը ձևավորված է եւ ներկայացված մարդիկ ասում են, որ ներկայացնում են պետական շահը, նրանք հիմնականում իրավապաշտպաններ են կամ մանրաբնույթ հասարակական կազմակերպություններ։ Ըստ ձեզ որքանով նրանք կարող են պաշտպանել պետական շահը, ինչից պաշտպանել եւ առհասարակ ովքեր են նրանք այդ ցանկում ներկայացված ստերեոտիպին ծանոթ է կանոնների։ Ես ճիշտ ասած մի քանիսին եմ ճանաչում, հասարակական կազմակերպություն լավ է հնչում, պետական շահը շատ ավելի լավ է հնչում, բայց ես կարծում եմ, որ ցանկացած լրագրող եթե վերցնի եւ ցանոթանա այդ թեկուզ առաջի տասնյակում եղած մարդկանց կենսագրությանը, կտեսնի, որ կոնկրետ մարդիկ են կոնկրետ ճանապարհով եւ նույն համանդրական դատա անում, այսօր հանրաքվեի ըստերության առարկային վերաբերող շատ կոնկրետ անձանց հետ կոնկրետ նաեւ անձնական կապերով առողջություն ունեցող մարդիկ։ Նախկինների նկատի ունեք ձեր գործընկերները, օրինակ, շատ կոնկրետ նշում են, որ այո, նրանք նախկին իշխանության հետ որոշակի կապակցված մարդիկ են։ Չէ, ես կոնկրետ բան եմ ասում, կոնկրետ անուն ազգանունով անձի հետ աշխատած մարդիկ։ Շատ բարի, պարոն Դանիելյան, խոսվեց նաև… Եվ եթե բաց է կենսագրություն նրանքով, որ էտապում, որ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի մոտ ինչ աշխատել եւ այլն, կտեսնեք, այդ ընդ գաղտնիք չկմենք, փոքր հասարակություն էստեղ ինչքան էլ կարող են շատ տարբեր մարդիկ շատ գեղեցիկ բաներ եւ թաքնվեն, այս կենսագրությունը մի բանա որ խոսվեց եւ այժմ են խոսվում ընդհանրական խոսաշրջության մասին, եւ սրան զուգահեռ տեսնում ենք նաեւ, որ դրսում բնակվող հայերը ցանկություն են հայտնում այդ օրը գալ եւ արդեն նշում են, որ տոմսերը գնել են, գալու են, քվեարկեն։ Դուք ձեր տեսլականում ինչպես եք պատկերացնում այդ խոսաշրջությունը։ Հարցի էությունը վստահ չեմ, որ ճիշտ հասկացա, ես պատասխանում եմ վարչապետի… Գիտեմ ինչին եք հնգատում, բայց այսինքն տեսլականում ինչպես եմ պատկերացնում, դա չեմ հասկանում։ Ընտրական զբոսաշրջությունը մի բան է, որ տարբեր դրսևորում ունի, Լիբանանում օրինակ, որը նույնպես շատ հսկայական սփյուռք ունի, շատ տարածված է, որ դրությունների ժամանակ բավական մեծ թվով մարդիկ ոմանք անգամ չարտերային թռիչքներով խմբեր հավաքվում են եւ վերադառնում են Լիբանան, քվեարկում են, մասնակցում են պետության կառավարմանը, բայց նաեւ առիթ օգտագործում են հարազատներին, այնպես որ չգիտեմ, ժամանց են կազմակերպում եւ այլն։ Տարբեր երկրում է տարբեր կերպ դրսևորվում, ես ընդամենը կքաջալերեմ, որ իրապես մարդիկ, ովքեր կարոտել են Հայաստանը եւ ուզում են Հայաստանը տեսնելու զատ նաեւ Հայաստանին օգտակար մեկ կարևոր քայլ անեն, դա իրենց ճամփորդությունը դեպի Հայաստան կազմակերպեն, այնպես որ հնարավորություն ունեն քվեարկել ապրիլի 5-ի հանրաքվեին։ Օն Դանիելյան, նշեմ, որ համակարգում եք ընդրական օրենքի փոփոխման աշխատանքները եւ ուսակցությունների մասին օրենքի, հա, բարեփոխման նախարարությունը։ Ուսակցությունների մասով, այո, ընդրական դեռ նոր պետք է հասնենք։ Եվ այսպեսի հարց եմ ես հետաքրքրում, դեռ չփոխված ընդրական օրենքը եւ գնում ենք հանրաքվեի, սա որևէ փոխընդոտ չի լինի հանրաքվեի համար։ Տեսեք, հարցը շատ պարզ է, առանձին կարգավորումների մասով, եթե մենք ունենայինք ընտրական օրենսգրքի փոփոխված տարբերակ, հանրաքվեի կազմակերպումը կարող էր ավելի հեշտ լինել, տեխնիկական առումով, չգիտեմ, ծախսերի առումով եւ այլն։ Սակայն ավելի քիչ կլինեին ծախսերը։ Օրինակ, կարելի էր շատ հսկայական չի լինելու տարբերությունը, բայց օրինակ, եթե մենք փորձենք ցուցակների մակրոմասի կապված կարգավորումը, դա կարող էր, ասենք, չգիտեմ, 10-15%-ով նվազեցնել ոչ թե ընդհանուր ծախսերը, այլ տպագրության հետ կապված ծախսերը։ Ասեմ ձեզ, որ ընդհանրապես հանրաքվեի կազմակերպման ծախսերի մեջ առյուծի բաժինը դա աշխատավարձերն է, եւ հանձնաժողովները այսպես թե այնպես ձևավորվելու են եւ այդ աշխատավարձերը տրվելու են, եւ երկրորդը դա
Nun, ich glaube, dass ich das nicht mehr habe, aber ich habe es nicht mehr. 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 Ich habe es որ կազմակերպությունից պետք է գնեն այդ տեսանկարանող սարքերը, ունենք իրավիճակ, որ այդ կազմակերպության լիցենզիան բավական ծախսատար է։ Եվ հիմա շատ ավելի ծախսատար է իհարկե այդ տեսանկարանող սարքերը փոխելը, բայց հիմա մենք ամեն անգամ այդ լիցենզիան թարմացնելու համար 100,000 դոլարներ ենք վճարում։ Ունենք այսպեսի նաև տեխնիկական հարցերի հետ կապված գծիկ, բայց հարցն էնա, որ մենք ընտրական ունենք գիրքը նախքան սահմանադրական փոփոխությունները իրականացնելը այդքան էլ իրատեսական չէր, այսինքն հրատապությունը չէր զգացվում, որովհետև մենք քայլ առ քայլ քննարկելու ճանապարհով էինք գնում։ Իսկ ուսալություններ, ինչպես որ վերջացրեցինք, այդպես էլ ծրագրում ենք ընդրական օրենքի գիրքը վերջացնել։ Ուսալությունների մասին, օրենքի մասով էլ ասեմ, որ մեզ հաշվով աշխատանքային պրոցեսը ավարտվեց, մոտ 6 ամիս տևեց, կարծում եմ, որ ունենք լավ արդյունք, հիմա մենք ուղարկել ենք արդեն միջազգային գործընկերներ, Վենետիկի հանձնաժողով, Վիագրմիկ, մարտի սկզբին մեր գործընկերներ արդեն հաստատել ենք այցելել Երևան, հանդիպումներ կունենան նաև մյուս ֆրակցիաների, քաղաքացիների ներկայացուցիչների հետ, և մենք արդեն կդնենք շրջանառության նախ